Ողջույն, սիրելիներ։ Այսօր խոսենք մինի սպիտակ մանուշակների մասին, որովհետև այս պահին իմ հավաքածուի մեջ գեղեցիկ զուգադիպությամբ մի շարք սպիտակ մինիներ կան ծաղկած։ Վերհիշենք իրենց տեսակների անվանումները և փոքրիկ նկարագրություններ իրենց մասին։ Սկսեմ Ֆլոշայից, ձյունաճերմակ մինի տեսակ։ Ինչպես նկատում ենք, մյուսները սպիտակավուն են, որովհետև սպիտակի հետ կա մանուշակագույն երանգ, վարդագույն երանգ, կապտավուն երանգ, Ֆլոշան անբիծ սպիտակ է։ Իմ սիրելի տեսակներից միշտ մնալու է իմ հավաքածուի մեջ փոքրիկ մինին։ Նեյտիրի տեսակը, ինչպես նկատում ենք, թագուհի է, իրապես, պոլումինի տեսակ է, խոսքերն ավելորդ են, այսքանը։ Եվ Молочные реки մինի փոքրիկ մանուշակ, խայտաբղետ տեսակ։ Այս մյուսը թարգմանվում է սպիտակ փետուր, զանգականման փոքրիկ մանուշակ, իմ սիրելիներից։ Springtime, այս տեսակը պոլումինի է և երբ որ ամռանն է ծաղկում, ավելի գերակշռում է վարդագույն բորդո գունավորումը, ձմռան, աշնան ծաղկման ժամանակ ավելի սպիտակ է լինում։ Հետաքրքիր գեղեցիկ տեսակներից է։ Եվ Мятная прохлада-ն, բոլորիս կողմից սիրված, բոլորիս հայտնի, դասական մինի տեսակներից կարելի է ասել, գրեթե բոլորի հավաքածուներում, գրեթե, ինձ թվում է, կա։ Այսօր այսքանը, սիրելիներ, մաղթում եմ բոլորիս սպիտակ բարի օր։